Քանաքերի ֆանարջյան փողոցն է։ Այս բակը ոչնչով աչքի չի ընկնում, բացառությամբ մեկ բանի. Այստեղ է գտնվում Սուրբ Հակոբ եկեղեցին։ Ինչ մի արտասովոր բան կասեք։ Արտասովորը եկեղեցում անցկացվող ծիսակարգն է, թաղման ծիսակարգը, որն այստեղ կատարվում է գրեթե ամեն օր։ Թաղման եկածների մեքենաներն այս անգամ շատ քիչ են։ Սովորաբար հոգեհանգստին այստեղ ասեղ գցելու տեղ չի լինում, պատմում են բնակիչները։ Ամեն օր այս նույն վիճակն է. Մեռել, ժողովուրդ, բազմություն, մեքենաներ։ Երեխեք արդեն ձեռ են առնում, ասում են, «Էսի հարուստի թաղում է, էսի աղքատի թաղում է, էս ինչ ուժեղ թաղում է»։ Հենց նոր երեխեն դպրոցից գալիս է, պայուսակը ձեռ։ Ասում է, «Պապի, մեռել է, հանել են, թե ես էդ ամ չվախենամ»։ Ինչպես հասկացաք, այս մարդկանց համար հոգեհանգիստն ու թաղումը դարձել են առօրյայի անբաժան մասը։ Տները եկեղեցուն շատ մոտ են, մարդիկ ամեն օր ակամա մասնակցում են թաղման ծեսի, իր ճնշող մթնոլորտով և անհարմարություններով։ Այսօր ուղղակի իրանք տեղյակ են, ոչ մի մեքենա չեն թողել։ Այսինքն իմացել են, որ գալու ենք տանենք։ Երեք ես վախտ, որ պանի խիդա էր։ Մեքենաները մինչև մեր դուռը էլի շարված են։ Եթե պաշտոնավոր մարդ է, տները չեն թողում դուրս գան։ Նեման մեր տունն է, նայ։ Կանգնած 1 2 դե գնա տուն մտի։ Տեր հայրին ասում, տեր հայր, նա բարձրաձայն ասես համարները, թե այդ մեքենան գան քաշեն շտապում եմ էլի հիվանդանոց, ասում է, ես ինչ եթամ ասեմ։ Սուրբ Հակոբ եկեղեցու հարևան տներում ուրախ առիթներ չեն նշում։ Հակառակ դեպքում չուզենալով կվիրավորեն հերթական հանգուցյալի հարազատներին։ Մենք ծանում ենք հասանիք։ Ստիպած է դնենք միտեղ ինչ որ մի հատ ռեստորան։ Մեքենայով են անցնելուց մագնիտոֆոնա կանգնացնում են, ասում են չես տեղում թաղում, ավելի քիչ շնորհքի հարցը, դե մի արի բացատր այդ մարդուն, որ քումար այսօր է թաղում, մեր համար ամենով։ Տեր արի, ասում ես ինչ անեմ, կաթողիկոսն է, թույլատրի, այդ ինձնից կախված չի։ Ի դեպ, եկեղեցիներում հանգուցյալներին դնելու և պատարակ մատուցելու համար մեր տեղեկություններով քաղաքացիները վճարում են 300-ից 1000 դոլար։ Հոգևոր սպասավորները նշում են, որ այդ գումարները ուղվում են եկեղեցու կարիքներին։ Տեժանա Սուրբ Հովհաննեսի տեժանա, դրա մարի մասաղ եկել ենք տես, սարի թաղից բերում ենք տես թաղման։ Վերջապես թաղման թափորը շարժվեց, հոգևոր հովիվը գնաց գերեզմանատուն շարունակելու թաղման ծիսակարգը։ Ֆանարջյան փողոցի բնակիչները 1-2 ժամ հանգիստ շունչ կքաշեն, մինչև նոր հանգուցյալ կբերեն հոգեհանգստի համար, և այսպես շաբաթը 7 օր, տարին 12 ամիս։ Խնդրի մասին փորձեցին խոսել Սուրբ Հակոբ եկեղեցու աշխատակիցների հետ։ Վերջիններին կարծես չեն անհանգստացնում բնակիչների բողոքները, չնայած իրենք էլ են ապրում եկեղեցու հարևանությամբ։ Իստեղ եք ապրում մոտեք։ Հա, հենց դեմն եմ ապրում։ Հա, ձեզ չի խանգարում։ Չէ, ինձ չի խանգարում։ Ասում եմ, որ չենք կարող հարցանք ունենք։ Հետո ով ասում։ Ասեմ փոխի բնակիչները։ Դու այդ փոխի բնակիչները ասում ես, քեզ բացածում ասում։ Եկեղեցի չեն մտնում։ Նա քաղանդավոր է։ Քաղանդավոր ոնց կմտնի դրամը։ Հա, հենց դրամը բողոք։ Նման պատասխանն այդքան էլ հիմնավոր չէ, հատկապես որ բնակիչները շեշտում են, թե դեմ են ոչ թե ծեսին, այլ ամենօրյա ծեսին, քանի որ իրենք եւ երեխաները հոգեպես ճնշվում են։ Ասել երեխեքն են վախենում եւ այլն։ Այ երեխեք, հենա դու տեսա քանա երեխա վախեցած, սկորին քաջեցին։ Երեխեք մեզանից ավելի պինդ։ Մեզ երեխեքը սատանի չէ։ Եղա, այ ավուշ, տես մեզ մարդա, եկեղեցու անդամ։ Վախենում են երեխաները հանգուցյալներից, թե ոչ կարող են միայն մանկական հոգեբաններն ասել ու գուցե մի երկու խորտ տալ եկեղեցու այս աշխատակիցներին։ Ինչև է, քաղաքում միայն Սուրբ Հակոբում չէ, որ հոգեհանգիստ է անցկացվում, կա ևս երկու եկեղեցի, որտեղ կաթողիկոսի թույլտվությամբ անցկացվում է թաղման ծես։ Մեր եկեղեցում է դրվում Քանաքերի Սուրբ Հակոբ եկեղեցին և Նորագավիթի Սուրբ Գևորգ եկեղեցները հայրապետի կարգադրության համաձայն, ով կարող ու ցանկանում է կարող է տանել։ Հայ առաքելական եկեղեցին ստեղծման օրից կատարել է թաղման կարգ և հանգուցյալներին դրել են եկեղեցում, մինչև հուղարկավորելը։ Ուղղակի խորհրդային տարիներին դա արգելվեց, նշում է Տեր Տիրայրը։ Երևանում օրական 30-40 հանգուցյալ կա, իսկ մենք ունենք քաղաքում մի քանի եկեղեցի։ Ամենտեղ մի հոգի կարող ես դնել, 10 հոգի իրար կողք չէ կարող, չէ, մեկ մյուսի հարազատ, մեկ մյուսին խանգարվել են, նեղվելու են, չգիտեք ժողովրդին ինչպես է։ Հոգևոր հովիվը լուծումը տեսնում է, պետք է գերեզմանատներին կից կառուցվեն մատուրներ, ինչպես Արևմտյան Հայաստանի քաղաքներում էր։ Քանաքերի բնակիչները կարծում են, որ ներկա պայմաններում էլ կարելի է Սուրբ Հակոբ եկեղեցում քչացնել հոգեհանգստի արարողությունները։ Կաթողիկոսին խնդրում է բնակչությունը, որ տանեն այնպիսի տեղ, որ բնակչություն չապրի։ 6-րդ հիվանդանոցում հատուկ սարքել են հոգեհանգստի թաղման տեղ, օրինակ Թովերսնեն բոլոր հիվանդանոցների մոտ հատուկ սարքեն, դո տանեն հոգեհանգստ անեն, թաղման դեից անեն։ Սա հոգեհանգստի հատուկ սրահ է, երևի միակը Երևանում, գործում է Դիահեր ձարանին կից։ Այստեղ և սառնարանն է, և սկո ծառայությունը, ամեն ինչ նույն վայրում, ինչպես Արևմուտքում։ Քաղաքում առաջինն է սենց հոգեհանգստի զալ,
իր ամեն հարմարություններով, ասենք, տներից կտրված հանգուցյալները դրվում են 1 օր կամ 2 օր, որից հետո միանգամից հանգուցյալը տեղափոխվում է ուղարգավորության վայր։ Մի 2 տարի առաջ այս պահը ոնց որ ժողովրդի մեջ ամոթ լիներ, իսկ հիմա անցա, որ ասենք ամեն խավի մարդիկ անում են։ Ֆիքսված արժեք գոյություն չունի, միջին 50-ից 100 000 դրամ։ Եկեղեցիների համեմատ մաչելի է, սակայն նորից ոչ բոլերի գրպանին է հասանելի։ Այդուհանդերձ, եթե հանգուցյալի հոգեհանգիստը կարելի է գոնե տանն անցկացնել եւ խուսափել այս ծախսից, ապա առանց դագաղի չի լինի։ Սարգիսը ղեկավարում է Նարդոս փողոցում գործող ՍԿ ծառայություններից մեկը։ Դագաղների տեսականին այստեղ բավականին մեծ է։ Արժեք որքանից որքան է տատանում։ 30,000-ից միջև։ Ինչ արժանապես։ 1,000,000 է։ Չմտածեք, թե ես սատանայապաշտ մուլագար եմ, ոչ, պարզապես միշտ ուզեցել եմ զգալ, թե ինչպես կարող է իրեն զգալ հանգուցյալը, ահա այս դագաղը։ Ասեմ, որ այս դագաղը արժե 200 000 դրամ եւ արժեքին համապատասխան հարմարավետություն է ապահովում։ Բավական մեծ տեղ կշարժվելու համար, չնայած երևի թե հանգուցյալի համար միայնույնն է լինելու, ինչ շքեղության կլինի դագաղը։ Սեղանները պրակատով եք տալիս, իսկ ինչ արժեք։ 20,000 եք տաստինգերկա։ ՍԿ-ի այլ պարագաներ վերցնում են պրակատ։ Զանավես քեզ բնացանում են աշխ։ Ունե որը տալիս աչ, ունե որը ասացպես ասում է 50,000 դրամ պրոգրեմ դի դեղավիս դեղավում ես։ Մահն անխուսափելի է, մարդիկ մահանում են ամեն օր և պատշաճ թաղման ու հոգեհանգստի իրավունք ունեն բոլորը, անկախ խավից ու զբաղեցրած դիրքից, սակայն հանգուցյալին այն աշխարհ ճանապարելը չպետք է ողջերին հասցնի խելագարության, ինչպես Սուրբ Հակոբ եկեղեցու հարևան տների բնակիչներին։ Վերջինները հուսով սպասում են իրենց խնդրի լուծմանը, հակառակ դեպքում ստիպված պիտի հեռանան իրենց փողոցից, որը կամաց-կամաց վերածվում է հոգեհանգստի բացօթյա մեծ սրահի։ Արմեն Աթալյան, Հովհանես Չապարյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։